Եվրամիության հանձնակատարը չի կարծում, որ նոյեմբերին Վիլնյուսում կայանալի Կարևելյան գործընկերության գագաթնաժողովին Հայաստանի հետ որևէ փաստաթուղթ կստորագրվի։ Այս մասին այսօր հայտարարեց Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Շտեֆան Ֆյուլեն, մասնարոպես պատասխանելով Ազատություն ռադիոկանի այն հարցին, թե հնարավոր է մինչև նոյեմբեր մշակել մի նոր փաստաթուղթ, որը կստորագրվի գագաթնաժողովում։ Ես շատ թերահավատ եմ, թե կկարողանանք մինչև Վիլնյուսյան գագաթնաժողով ինչ-որ բան հասցնել։ Խոսքը շատ լուրջ պարտավորություններով իրավական փաստաթղթի մասին է, այնպես որ ես հույս ունեմ, որ Վիլնյուսի գագաթնաժողովը կծառայի որպես այս գործընթացի մեկնարկ, ասաց Ֆյուլեն։ Ինչ վերաբերում է ասոցիացման համաձայնագրին, ապա հանձնակատարը ևս մեկ անգամ ընդգծեց, թե սա երկու պայմանագիր չէ, բաղկացած խորը և համապարփակ ազատ առևտրի և ասոցիացման համաձայնագրերից, սրանք մեկ ամբողջական պայմանագրի երկու բաղադրիչներ են, որոնց շուրջ իրենք բանակցել են հայ գործընկերների հետ։ Ասոցիացման համաձայնագիրը և ազատ առևտրի պայմանագիրը կապված են միմյանց հետ, դուք չեք կարող դրանք տարանջատել, ասաց հանձնակատարը։ Ես եկել եմ լսելու մեր հայ գործընկերների ցանկություններն ու նախապատվությունները, և եթե նրանք ցանկանում են ունենալ նոր իրավական շրջանակ, որը հնարավորություն կտա առաջ տանել մեր հարաբերությունները, մենք ուրախ կլինենք այդ գործընթացի մաս կազմել, ի պատասխան Ազատություն ռադիոկանի հարցի ասաց հանձնակատարը։ Շտեֆան Ֆյուլեն իր ելույթում կրկին ընդգծեց, որ Եվրամիությունը հավատարիմ է մնում Արևելյան գործընկերության բոլոր 6 երկրների հետ շարունակել համագործակցությունը։ Մեր մտադրությունները և քաղաքականությունը հստակ են, թափանցիկ և կանխատեսելի։ Վիլնյուսում կայանալի գագաթնաժողովը կարևորագույն մի գործընթաց է, որը մեր գործընկերներին առաջարկում է ունենալ այն գործիքակազմը, որը հնարավորություն կտա մեր գործընկերներին բարեփոխել իրենց քաղաքական համակարգը և արդիականացնել տնտեսությունը։ Դրանից կշահեն ինչպես մեր գործընկերները, այնպես էլ մեր այլ հարևանները։ Մենք ոչ թե պատնեշներ ենք ստեղծում, այլ նախապայմաններ, որպեսզի Լիսաբոնից մինչև Վլադիվաստոկ ազատ առևտրի գոտի ստեղծվի, ասաց Շտեֆան Ֆյուլեն, ընդգծելով, որ այս ճանապարհին կարևոր է հարգել բոլոր գործընկերների կարծիքները և Ռուսաստանի կողմից սպառնալիքները անընդունելի են։ Խոսքը գնում է ոչ թե ինչ է տվել Ռուսաստանը, որ մենք միանանք Մաքսային միությանը, այլ խոսք գրում է նրա մասին, որ Հայաստանը ունի դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ, և այդ հարաբերությունների ծավալի մասին է խոսում նաև ամսի 3-ին սեպտեմբերի Հայաստանի և Ռուսաստանի նախագահների արված հայտարարությունը, որտեղ բավական խորը և լայն սերտ համագործակցության մասին է խոսվում բոլոր հնարավոր բնագավառներում։ Մենք ի սկզբանե Արևելյան գործընկերության նախաձեռնության այս բանակցային գործընթացի սկզբից և անգամ դրանից առաջ միշտ ասել ենք, որ մենք պատրաստ ենք հնարավորինս սերտ, հնարավորինս խոր, հնարավորինս ընդլայնված հարաբերություններ ունենանք Եվրոմիության հետ, մոտ լինենք Եվրոմիությանը այնքան, ինչքան որ դա հնարավոր կլինի Եվրոմիությանը, բայց ոչ ի վնաս և ի հաշիվ մեր դաշնակցային հարաբերություններին Ռուսաստանի հետ։ Ինչ վերաբերվում է խորը համապարփակ առևտրի ազատ գոտու ստեղծման բանակցություններին և ուրեմն դոնորների կոնֆերանսին, որի կազմակերպման վերաբերյալ մենք խոսում ենք արդեն մոտավորապես 4 տարի, իսկ խորը համապարփակ ազատ առևտրի գոտում բանակցությունները սկսվել են 1 տարի առաջ միայն, այսինքն դա կապված չի եղել, եթե հիմա կապված է ինչ-որ առումով, մի գուցե, բայց դա կապված չի եղել այդ բանակցությունների հետ։ Եվ ինչպես ես ասացի, մենք մեր եվրոպացի գործընկերների հետ խոսում ենք այն եղանակների, այն հնարավորությունների մասին, որպեսի հիմնվելով այն ձեռքբերումների, այն մեծ առաջընթացի, որը գրանցվել է Հայաստանի և Եվրոմիության միջև, ինչի մասին էլ և ասեց պարոն Ֆյուլեն, որ մենք խոսում ենք այդ եղանակների, ֆորմատների մասին, որ հնարավորինս առաջ շարժենք Հայաստանի և Եվրոմիության հարաբերությունները։
Եվրամիության ընդլայման հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեն այսօր խորը մտահոգություն է հայտնել վերջին շրջանում Հայաստանում քաղաքացիական ակտիվիստների և իրավապաշտպանների դեմ իրականացված բռնությունների կապակցությամբ։ Արևելյան գործընկերության անդամ երկրների արտգործնախարարների հետ համատեղասրույցում Ստեֆան Ֆյուլեն նշեց, թե ցանկանում է բոլորի ուշադրությունը հրավիրել բռնության դեպքերի արդիվ Եվրամիության պատվիրակության այսօր արած հայտարարության վրա։ Մենք խորը մտահոգություն ենք հայտնել վերջին միջադեպերի կապակցությամբ և կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին արագ և համոզիչ քայլեր ձեռնարկել առանց հապաղելու հանցագործներին պատասխանատվության ենթարկելու համար, ընդգծեց Ստեֆան Ֆյուլեն։ Օրինաց երկրի խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանի Ռուսաստանում բնակվող բարեկամներն ու ազգականները ուրախացել են, երբ լսել են, որ Հայաստանը պատրաստվում է միանալ Մաքսային միությանը։ Այսօր ազգային ժողովի ճեպազրույցի ընթացքում անկեղծացավ պատգամավորը, վստահեցնելով, որ սա բխում են նախ մեր երկրի և իհարկե Ռուսաստանում ապրող հայերի անվտանգությունից։ Իհարկե Ռուսաստանը Հայաստանի ռազմական դաշնակիցն է, չբացառելով սա Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը, սակայն դիլետանտություն է համարում որոշ պաշտոնյաների այն հայտարարությունները, թե դուք դա չգիտեիք։ Մենք գիտեինք, այդ դուք չգիտեիք, Բարգավաճ Հայաստանը չէր այդ բանակցություններ վարողը, ժառանգությունը կամ հակը չէր, դաշնակցությունը չէր։ Այս համագործակցությունը բխում է մեր պետության շահերից, բխում է լեռնային կառավարման շահերից։ Սա քայլ է դեպի աշխարհաքաղաքական նոր վերևի մաս կազմելու կամ շտացնելու ակտիվացիաս։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը Մաքսային միությունով սկսելով գնալով Եվրազիայից Ազատագրենք հուշարձանն օլիգարխից նախաձեռնության անդամներին այսօր դարձյալ չհաջողվեց մոտենալ փակ շուկային։ Ակտիվիստներին այստեղ սպասում էին հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսանյանի համակիրները։ Ցուցարարները պարզել էին պաստառներ. «Դուք դեմ եք 700 աշխատատեղերի ստեղծմանը»՝ ոչ օտարերկրալրտեսներին, ոչ գրանտակերներին ու ընդդիմախոսներին գրություններով։ Ընդ որում բոլոր պաստառների վրա ընդդիմախոս բառը ուղագրական սխալով էր գրված՝ 1D-ով։ Դիմացի Մայթին նկատելով հուշարձանի փրկության համար պայքարող ակտիվիստներին, ցուցարարները սկսեցին սուլել և բանկարկել Սամվել Ալեքսանյանի անունը։ Ցույցին նույն դեմքերն էին մասնակցում հիմնականում մեծահասակ կանայք, ամեն մի խմբին հսկում, ուղորթում և ցուցումներ էին տալիս ինչ-որ երիտասարդներ, որոնք հուշում էին կանանց, թե երբ և ինչ բանկարկեն։ Ոմանք ներկայանում էին որպես տարածքի բնակիչներ, ոմանք պնդում էին, թե իրենց խոստացել են աշխատանքի տեղավորել նոր բացվող շուկայում։ Որոշ կանայք էլ չէին թաքցնում, որ շուկայի տարածքում Երևան Սիթի սուպերմարկետ է բացվելու։ Իսկ այսօրվա ցույցի մասին որտեղից եք իմացել, որ այս պատահական, ասում էի գործիս ունեի, դու պատահական, ասում էի։ Հիմա որտեղ եք աշխատում։ Հիմա առաջ չի
չեմ աշխատում, ես երաշխավորում եմ Բաքվում լինելու ձեր։ Ես պետք է աշխատեմ Շուխանում, վաճառում եմ կվաճառեմ, որի համար կապվում եմ իմ ընտանիքի գոյատևման համար աշխատեմ։ Շատ հաճելի է էկոլոգիապես մաքուր շուկայում առևտուր անել։ Ասում եմ, որ շուկա չի լինելու, սիթի է լինելու, դուք որտեղից գիտեք, դուք որտեղից գիտեք։ Այո, ես կանգնելու եմ շուկան, աշխատեմ, ապրանք առնեմ, ծախեմ, օրը 2000 տանեմ, միտանիտ եմ։ Իսկ որ հուշարձանը աղջատվել է։ Հուշարձանը միատ նկարեք, ինչն է քանդվել հուշարձանից, միատ նկարեք ընդեմ, կամ ինչն է քանդվել է հուշարձանից, որև է մի բան հուշարձանից չի քանդվել։ Ցույցին զուգահեռ շուկայում շարունակվում էր լայնածավալ շինարարությունը, զոդող սարքերը երկաթյա դարպասներ են տեղադրում։ Ազատագրենք հուշարձանն օլիգարխիս նախաձեռնության անդամները շուրջ 2 ժամ կանգնել էին դիմացի մայթին, բոլորը դեղին գլխարկներով, դուր հետևում էին, ինչպես են սուլում իրենց։ Կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը զարմացած չէր, նախորդ ցույցին այս կանայք նրան նույնիսկ քաշքշեցին, այս անգամ Խզմալյանը գերադասեց չանցնել մայթը։ Սա իհարկե անհետացում է, տեսնելով այդ խեղճ ու կրակ կանանց, ոչ ոք չի կասկածում, որ նրանք աշխատատեղ այդ սուպերմարկետներում չեն ունենա, բավական է մտնել ուրիշ օբյեկտներ, դալմա կամ որևէ տեղ և տեսնել այն ընտրված ֆոտոմոդելներին, որոնք տիկնիկների տես սպասարկում են մեծ հարուստների շահերը, այնտեղ որ հասկանալ, որ այս 4-5 ատամ վերանում ունեցող դժբախտ կանայք մոլորված են։ Տիգրան Խզմալյանը հիշեցնում էր, որ թե քաղաքային իշխանությունները և թե մշակույթի նախարարությունը դատապարտել են շենքի ճարտարապետական տեսքի խաթարումը, ուստի իրենց պահանջները միանգամայն օրինական են։ Հարուստ օլիգարխը տիրացել է կառավարման և օրենսդրության լծակներին, դա է կոչվում օլիգարխիա և դա դրա վտանգը, դրանում է դրա վտանգը, որովհետև իրենք դառնում են անվերահսկելի, իրենք իրենց կերպարով են սկսում փոխել շրջակա աշխարհը, իսկ իրենց կերպարը բավական մռայլ է և անկիրթ։ Շուրջ 1 շաբաթ Փակշուկայի շենքի դիմերեսին փակցված էր նախախորհրդարանի անդամ Կարո Եղնուկյանի մեծադիր լուսանկարը մասոն գրությամբ։ Այսօր այստեղ ավելացել է նաև Գարեգին Չուքազյանի մեծ լուսանկարը։ Չուքազյանը որևէ խնդիր չի տեսնում շենքը վերականգնելու գործում, օրինակ՝ բերեց գառն ու տաճարը։ Ինչ վերաբերում է դիմացի մայթից հնչող քննադատությանը, թե աշխատատեղեր չեն բացվի, Գարեգին Չուքազյանն ասում է, որ հենց այս ակցիաների արդյունքում են աշխատատեղեր ստեղծվելու։ Ուրեմն ամբողջ աշխարհը փորձ ունի շուկաները հուշարձան դարձնելու։ Սա ոչ մենք առաջինն ենք հեծանի հայտնագործելու, ոչ էլ վերջինը։ Ուրեմն ամբողջ աշխարհում դրանք ամենաեկամտաբեր աղբյուրն են ቱրիզմի համար։ Ինչի մասն է խոսքը։ Մենք ասում ենք, որ այդտեղ աշխատատեղեր չբացվեն, սա նենգափոխում է արծի և բնականաբար մենք չենք փորձելու հերքել մի բան, որը մենք չենք պնդում։ Հուշարձանի վերականգնման համար պայքարող ակտիվիստները երթով վերադարձան Մաշտոցի պուրակ։ Սեփականատիրոջ ձեռքերով ոչնչացնվում է Փակշուկան։ Հայաստանի գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը այսօր հրաժեշտ տվեց պաշտոնին։ Նա գլխավոր դատախազությունը ղեկավարում էր 15 տարի, 2 անգամ վերանշանակվել էր այս պաշտոնում, բայց այս անգամ նախագահ Սերժ Սարգսյանը չառաջարկեց Աղվան Հովսեփյանի թեկնածությունը։ Այդ տարիների ընթացքում վկայ աստված արել եմ ամեն ինչ, որպեսզի համակարգի տարինա և բոլոր խնդիրները, որ առաջադրված են եղել դատախազության համակարգի առջև լուծման արդարադատության ժամանակ։ Հնանդեպս 3 անգամ այդ տարիների ընթացքում դատախազությունը հիմնովին ենթարկվել է բարեփոխումների, որոնց ընթացքում 2 անգամ նոր օրենքներ են ընդունվել դատախազության մասին։ Այսօր դատախազական համակարգը կառուցված է և կարգավորվում է օրենքով, որը համահունչ է եվրոպական կառույցների պահանջներին, միջազգային կառույցների պահանջներին։ Դրան մենք առնվազն հասել ենք և կցանկանայի նորանշանակ դատախազին ոհ կլինեի, որ պահպաներ այդ ամեն ինչը և շնորհակալ կլինեն, եթե կզարգացնի նոր բարեփոխումներով դատախազական համակարգը։
Ում եք տեսնում որպես հաջորդ դատախազ։ Ունեք տեխնացու, առաջարկել եք նախագահին։ Տեխնացուն ես չեմ ունենում։ Տեխնացուն ձեր կարծիքով, ձեր մասնագիտական կողմից։ Առաջարկում է հանրապետության նախագահի կողմից։ Բայց տեսակ է ձեր կարծիքով, ով գիտակցի լատամիջոց մեկ հատ։ Պարոն Սեփյան, դուք ինչպես եք տեսնում ձեր հետագա գործունեությունը, ինչ արդյոք կան ինչ-որ առաջարկներ, պայմանավորվածություններ հետագա պաշտոնավարման, այլ պաշտոններում պաշտոնավարման, և արդյոք շարունակելու եք ձեր գործունեությունը, մասնավորապես հասարակական գործունեությունը։ Հասարակական գործունեությունը իհարկե շարունակել եմ եւ ավելի ակտիվ, քանի որ ցավոք սրտի մեր հանրության մեջ թույն կաթասնողները շատ են, օր-օրի վրա ավելանում են, այնինչ ես անում եմ ուղղակի հակաթույնն է մեր հանրությունը թունավորելու դեմ, եւ ամեն ինչ անելու եմ, որ մեր հասարակությունը առողջանա։ Կապված հետագա պաշտոնավարման հետ միայն կարող եմ ասել, որ մենք դեռ միասին աշխատում ենք։ Որտեղ ենք ձեզ պաշտոնավարում։ Շնորհակալ եմ։ Որտեղ ենք ձեզ հաջողություն բոլորին։ Շնորհակալ եմ նաև ձեզանից։ Հաջողություն։ Եվ ձեր կամքով եք հեռանում, բանով։ Հովսեփյանն այսօր պատասխանեց լրագրողների մի քանի հարցի և ոտքով հեռացավ։ Արդեն նախկին գլխավոր դատախազը չհստակեցրեց, թե արդյոք այլ պաշտոնի է նշանակվելու։ Միայն ասաց, միասին դեռ աշխատելու ենք։ Քաղաքաշինության նախարար Սամվել Թադևոսյանի այցից ընդամենը րոպեներ առաջ Գյումրիի Մուշ II թաղամասի շինհրապարակ տեխնիկա բերվեց։ Այստեղ ընդամենը 1 տրակտորով կառուցվելիք 430 բնակարանների հիմնային աշխատանքներն էին վերսկսվել։ Արդյոք շինարարությունը Սամվել Թադևոսյանի այցից հետո չի դադարեցվի տեխնիկան շինհրապարակից չի հեռացվի հարցին, նախարարն այսպես պատասխանեց. Ես խոստանում եմ յուրաքանչյուր շաբաթ ինքս կայցելեմ, որպեսզի շինարարությունը ինքը տեսնեք, որ շարունակվում է։ Լավ, իսկ ինչու էր դադարեցվել շինարարությունը, արդյոք դա կապված էր ֆինանսական խնդիրների հետ։ Իրականում ես ավետ եմ դզել, աշխատանքները ձգտվեցին, բայց ամեն դեպքում աշխատանքները հիմնականում ձգտվում են, որովհետև վերանախագծման խնդիրներ ունեն։ Սամվել Թադևոսյանին հարցրի, թե արդյոք կառուցապատող Glendale Hills ընկերությունը պայմանագրային ժամկետները չի խախտել ու դրա համար կտուգանվի, թե ոչ։ Ժամկետները առումով կդիտարկվի խախտում, համապատասխան հաշվարկներից հետո կառուցապատող կազմակերպությունը կենթարկվի համապատասխան ուժեղ տուգանքների։ Շարունների ճանաչման գործընթացը եւ հաշվառման գործընթացը դեռևս պետք է ավարտվեր 2008 թվականի դեկտեմբերին։ Կառավարությունը ընդառաջ գնալով դրան անընդհատ ժամկետ է ավելացրել։ Եվ վերջին ժամկետ ենք սահմանել 2012 թվականի դեկտեմբերը, որպեսզի նորից եմ կրկնում, ոչ մի անօթևան այս ծրագրի շրջանակներում դուրս չմնա ցուցակից։ Հիմա, երբ համարվում է, որ և Գյումրիում, և Ախուրյանում վերսկսվել է շինարարությունը, հստակ ժամկետներ արդյոք կարող է ասել քաղաքաշինության նախարար Սամվել Թադևոսյանը, թե երբ կավարտվի բնակարանաշինության այս ծրագիրը։ Շինարարությունը փուլային պետք է շարունակվի ավարտի, վերջնաժամկետ պայմանագրերը նորից պետք է վերանայվեն, և վերջնաժամկետ արդեն կասենք։ Այս պահին հստակ չեք կարող ասել։ Այս պահին հստակ ասում եմ, շինարարությունը սկսվել է, մեր 3 շենքերը այս տարի կավարտվեն Ախուրյանում, 4 շենքի հիմնային աշխատանքները արդեն սկսվել են, կարծում եմ 4 շենքը 2014 թվականի առաջին կիսամյակի կավարտվի։ Նորը ողջ արդյունքին զանգում ես ինձ, որտեղ լրատվամիջոցներն ասում են կարող է, ինձ եկել եք գրամարես։ Նշեմ, որ քաղաքաշինության նախարար Սամվել Թադևոսյանը շտապում էր Երևան ու շատ հարցեր անպատասխան թողեց։ Իսկ վերջինիս այս շինհրապարակներ պատահական չէր։ Պարզվեց, սեպտեմբերի 20-ին նախատեսվում է նախագահ Սերժ Սարգսյանի այցը Գյումրի։ Աֆղանստանի արևմտյան Հերատ քաղաքում Թալիբան շարժման զինյալները հարձակում են իրականացրել Միացյալ Նահանգների հյուպատոսության շենքի մոտակայքում։ Ոստիկանությունից Ազատություն ռադիոկայանին հայտնել են, որ Աֆղանստանի անվտանգության ուժերի առնվազն 2 ծառայող և 1 թարգմանիչ զոհվել են, հարձակվողներից 9 սպանվել են։ Ինքնասպանը մեքենա է պայթեցրել հյուպատոսության շենքից մոտ 60 մետր հեռավորության վրա, այնուհետև գրոհայինները կրակ են բացել։
Ղրղստանում ավարտվել է Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթնաժողովը, որը հայտարարություն է ընդունել դեմ արտահայտվելով Սիրիայում ռազմական գործողությունների հանգեցնող ցանկացած քայլի։ Չինաստանի, Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի, Տաջիկստանի և Ուզբեկստանի ղեկավարներն անվտանգության, գիտության և տեխնոլոգիաների ոլորտներին վերաբերող համագործակցության համաձայնագրեր են ստորագրել։ Գագաթնաժողովի ընթացքում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն առաջին անգամ հանդիպել է Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ և ասել, որ Թեհրանը ուրան հարստացնելու և խաղաղ նպատակով միջուկային էներգիա օգտագործելու իրավունք ունի։ Երևանում Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեն այսօր ասաց, որ նոյեմբերին Վիլնյուսում Հայաստանի հետ որևէ փաստաթուղթ չի ստորագրվի։ Այս պնդումը հետևեց Ռուսաստանի Մաքսային միությանն անդամակցելու նախագահ Սերժ Սարգսյանի հայտարարությանը։ Այնուամենայնիվ Ստեֆան Ֆյուլեն պատրաստակամություն հայտնեց շարունակելու համագործակցությունը արևելյան գործընկերության բոլոր 6 երկրների հետ։ Ադրբեջանում լրացուցիչ մեղադրանքներ են առաջադրվել Նիդա անդիմադիր երիտասարդական շարժման 8 ակտիվիստների նկատմամբ։ Ներկայումս նրանք մեղադրվում են մասսայական անկարգություններ կազմակերպելու և մասնակցելու մեջ։ Այդ 8 ակտիվիստները ձերբակալվել էին մարտ-ապրիլ ամիսներին անօրինական զենք և թմրանյութեր պահելու մեղադրանքով, այն բանից հետո, երբ մասնակցել էին հակակառավարական բողոքի ցույցերին։ Վրաստանում ցուցարարները հավաքվել են Թբիլիսիի քաղաքային դատարանի դիմաց, բողոքելով իրենց պնդմամբ միավ վարակագիրներին չարաշահելու դեմ։ Բողոքի ակցիայի պատճառը դարձել միավ վարակագիր մի կնոջ ձերբակալությունը, նա ասել է, որ իր հետ կոպիտ են վարվել, իսկ նրան նշանակված դեղերը համարվել են ապօրինի թմրանյութ։ Բելորուսում Միսկի քաղաքային դատարանը փակ նիստում որոշեց կալանքի տակ թողնել Ռուսաստանի քիմիական նյութերի խոշոր արտադրող ընկերության ղեկավարին Վլադիսլավ Բաումգերտները կալանավորվել էր անցած ամիս չարաշահումների համար, ինչի արդյունքում լարվել էին Մինսկի և Մոսկվայի պաշտոնական հարաբերությունները։